ez hayreni kerez hamar gam mer kerez manne gam tishnamu kerez mande paderazm ayn zamanak e vor inkat voroshum garnes paderazmi piti gnas voch te vor paderazmi gnaluts eto imanats vor paderazmi yekeles es avtomata vont vor khachna ete khach mer prgutyunna ima avtomata mer prgutyunna. Խոսքերի հեղինակը Հարություն Բանոյանն է, նա Արցախյան 44-օրյա պայքարի անմահների փաղանգից է, հայրենիքի նվիրյալն ու ազատատենչ սիմվորը, որի համար հայրենասիրությունը ոչ թե խոսք, այլ գործ ու կենսակերպ էր։ Հարութը արդեն ծնված օրից որոշել էր ինչի համար ապրեր, ինչի հույսով ապրեր եւ ինչի համար զոհվեր, որտեղ որ հայտուն իրան կարիքը ունենա, Հարութը այնտեղ էր։ Նա ծնվել ու հասակ է առել Միջին Արևելքի հայահոց ու պատմական համայնքներից մեկում, Հալեպում։ Տեր փոքրուց Հարութը գիտեր, որ հայը ինքնապահպանման խնդիր ունի եւ ընդամենը 5 տարեկան տղան այդ գիտակցմամբ էր հասակ առնում ու գաղափարապես ծնվում։ Մանգաբարտեզ գնալուց Հարութի բայցակի մեջից գտել էին մի հատ թանակ։ Ու ուսուցիչները այնտեղ կանչել են Հարութին ու հարցրել են, որ այս թանակը ինչ է անում քո բայցակի մեջ։ Հարութը պատասխանում է, որ եսի բերել եմ, եթե թուրքերը հարցակվեն դպրոցի վրա, որպեսի ճարտենք իրանց, պաշտպանենք մենք մեզ։ Այդ 5 տարեկան երեխուն հաստատ ծնողը չէր սովորացրել էդի, էդի իր ծնված Էյության հետ եկած ինչ որ արդեն ըսկացմունք մնե։ Ազատագրված եւ միասնական հայրենիքի գաղափարն իր հոգում ու սրտում փայփայելով մեծացած տղան Սիրիայում ապրում էր հայաշատ համայնքների խնդիրներով, զբաղվում հայ մարդկանց օգնելով ու աջակցելով։ Հարութի հավատամքի մաս կգազմե հետևյալ սկզբունքը, որ հայրենիքը աստվածադուր պարգև մնե դրված մեզի, բայց զայն բահելու, պաշտպանելու եւ բահբանելու ազնվակույն սրբազնակույն առաքելությունը հայ մարդու նկարագրի անբաժանելի մասն է։ Իր ցանկի նպատակ դարձուցած էր ոչ միայն հայաբահբանությունը սփյուռքի մեջ, այլ նաեւ հայաբահբանությունը եւ հայրենագերդումը Հայաստանի եւ Արցախի մեջ։ Հարութը, ինչպես մտերիմներն են պատմում, էությամբ արդարության մարտիկ էր։ Նա չէր կարող անմասն մնալ նաև սիրիական պատերազմից։ 2012 թվականից Հարութ Բանոյանը ստանձնում է Հալեպի ինքնապաշտպանական ջոկատի հրամանատարությունն ու սկսում է աննահանջ պայքարը հայաշատ բնակավայրերի պաշտպանության համար։ Սիրիայի պատերազմին առաջ էլ, պատերազմի ժամանակ էլ միշտ միասին եղել ենք։ Ինքը իմ հրամանատար եղել է։ Բավականին մեծ գործեր դարեցինք, այսինքն այդ ժամանակ թե փանագի հետ, սիրիական փանագի հետ աշխատելով, թե մեր ժողովրդին օգնելով ամեն տեսակի, ամեն ինչ մոռացել էր իր անձնական կյանքը, այդ Սիրիայի պատերազմի 10 տարվա ընթացքին, ասեմ, ինքը անձնական կյանք չի ունեցել։ Ամեն վարյան իրար հետ էինք այդ գրիվների ժամանակ, իրան շատ բան էինք սովորել։ Հենց որ նայես ինքը ոնց է գազմագերբում, այդ գազմագերբումը ամեն մարդու չի դրվել, ամեն ղեկավարի չի դրվել։ Հենց ղեկավարը, որ ասում ես, ինքը Հարութ ես ասում, վերջ։ Քչերը գիտեն, որ նաև այդ հրամանատարի անկոտրում կամքի շնորհիվ են այսօր Սիրիայի հյուսիսում կանգուն մնացել բազմաթիվ հայաշատ համայնքներ։ Ինչ որ եղել էր, ինչ որ դարազաշրջանում, այդ շրջանից դուրս չեն եկել, որովհետև հայոց շրջաններ էին, ու Հարութը հրանքի չէր ընդարգվել, ու ասել էր, որ ես երթվել եմ ու մնալու եմ այստեղ։ Ու Հարութը մնաց մինչև վերջ, մինչև ընկերները հասան նրան օգնության, եւ այդ Հարութի մնալու շնորհիվ է, որ այսօր այդ հայոց շրջանները կորզում են։ Խիզախ հայ հրամանատարը, հայրենիքով ապրող ու շնչող Հարութ Բանոյանը չէր կարող հանգիստ նստել իր տեղում նաև այն ժամանակ, երբ հայրենիքն ամենաշատն իր կարիքն ուներ։ 44-օրյա պատերազմի բոտն առնելուն պես նա անմիջապես շտապում է հայրենիք։ Հարութը իր տղերքի հետ եկավ մեզ օգնելու նախ զորահավաքային զորակոչով մեր մոտ ներկայացող անձնակազմին պատրաստելու, հետո նաև մեր զորամասի անձնակազմին պատրաստելու գործում։
Պարապող գնդապետ Ալեքսանյանի խոսքով Հարութն իր ռազմական հմտություններով եւ փորձով կարճ ժամանակում ապշեցնում է անգամ իրենց հմուտ զինվորականներին։ Ինձ հանդիպած բացառիկ զինվորականներից էր, ինքը իրականում զինվորականն էլ չէ, ինքը զինվորական գործի հմուտ վարպետ էր, բայց ոչ զինվորական։ Շատ տարօրինակ կեցվածք ուներ առաջին հայացքից, համեստ, հանգի, զուսպ, դժվար էր բացահայտել, թե իր մեջ ինչ ծանրակշիռ արժեքներ է ներկայացնում, բայց կարճ ժամանակամիջոցում հասկացանք, որ շատ լուրջ մասնագետի հետ գործ ունենք, լավ զինվորականի։ Ու հենց այդ լավ զինվորական ուսումնական զորամասում պատերազմի թեժ օրերին սկսում է արագացված վարժանքներ անցկացնել ռազմաճակատ մեկնող տղաների հետ։ Անօթաչու թրջող սարքերով ճշնամուն հայտնաբերելու եւ ոչնչացնելու դասեր տալ եւ զինվորներից իսկական մարտիկներ կոփել ու ճանապարել մարտադաշտ։ Պետք էր արագ հապճեպ կերպով պատրաստել անձնակազմին մինչև մարտական գործողությունները, հետևաբար ինտենսիվ կերպով մարզում էինք մեր անձնակազմին, նաև օգտագործելով անօթաչու թրջող սարքերը որոշակի հետախուզական հարվածային աշխատանքներ էինք նաև նախատեսում, ու ընդհանրապես Հարութը իր անձնական օրինակով, ոգեշնչելով, ոգևորելով ծանր շատ-շատ լուրջ ավանդ ունեցավ մեր զորամասի հաջողության գործում։ Բայց անգամ ամենակարևոր առաքելություններից մեկն իրականացնող Հարութի հոգին թիկունքում հանգիստ չէր գտնում։ Նա անընդմեջ առաջնագիծ հասնելու մասին էր մտածում։ Հարութին ասեցի, ախր այս արագությամբ պատերազմ երևի թե աշխարհում չի եղել։ Ինչ ենք անելու էլի։ Ասես որ մի քանի անգամ այդ հարցը տվի, ասես մի քիչ ժղայնացած ես, եղբայր, ի՞նչ ես ուզում, ձեռներս վեր բարձրացնենք, հասնվենք, 10 հոգի լինենք, 8-ը կզովի, 2-ը պետք է մնա, որ հետագա հաղթանակը տանի։ Ու հենց այդ հաղթանակի հավատը սրտում Հարութը հոկտեմբերի 28-ին մեկնում է հայոց բերդաքաղաք, անձամբ մասնակցելու Շուշիի համար մղվող մարտերին։ Նկարել են արդեն։ Հասա իրս նկարիցից էլ թխած։ Ցավ ճոշտի տեղն է։ Անօթաչուի թեմ աշխատել եւ անօթաչուն օգտագործել հագարագորտի եւ ճշնամու թեմ։ Ինքը ուզեց իր ձերով փորձարկում անի Շուշիում եւ այդ փորձարկումները ընթացքում արդեն ճշնամին ահագին զոհեր ունեցած, որու մասին վկայում են թուրքական արդեն լրատվականները։ Աստված մեր հայացքի պահպան։ Մինչև նոյեմբերի 5-ը ռազմարվեստի իր բացառիկ ունակություններով Հարութը խոշոր կորուստներ է պատճառում հակառակորդին, բայց հերթական օրհասի պահին ճշնամու գնդակը հասնում է նաև խիզախ հրամանատարին։ Ինքը զոհվեց իր երազած, կարելի է այդպես ասել, փամփուշտով, այլ ոչ թե անօթաչու սարքի բեկորներից։ Ընկերները պատմում են, որ ապրիլյան քարորիա մարտական գործողություններից հետո Հարութն ինտենսիվորեն համագործակցում էր հայկական զինվաճուժերի հետ։ Նախագծում եւ պատրաստում էր հրթիռներ, հարվածային զինտեխնիկա, որոնք կիրառվեցին վերջին պատերազմում եւ լուրջ կորուստներ պատճառեցին ճշնամուն։ Հարութի համար Հայաստանն ու Արցախը ամբողջանում էին սրբազան հայրենիք անունով, եւ աշխարհի գերհզոր զենքերից ավելի նա հայրենիքի փրկության գործին անմնացորդ նվիրվող հայ մարդու կամքն էր գերադասում։ Որչաբար իրենք կարծեն, որ ուժեղ են, իրենք կգարծեն, որ մեզ մեջ շատ բաներ ավելի ունին, բայց ես կգարծեն, որ մեր ունեցած ուժը մեր գամքն է։ Գամքը հավատքը, հավատքը Աստծո, հայրենիքին և ժողովուրդին։ Հարութը զինվորական կոչում չուներ, բայց բոլորն իրեն հարգում ու պատվի էին առնում։ Իր բացառիկ ռազմական մտքի ու հայրենիքի մատուցած անուրանալի ծառայությունների համար Հարութ Բանոյանը հետմահու արժանացել է Հայաստանի եւ Արցախի մարտական խաչ շքանշանների։ Սեպտեմբերի 21-ին անկախության օրն էլ նրա անվան փուշակարոցվեց եւ լսարան անվանակոչվեց ուսումնական զորամասում, որտեղ ինքը բազմաթիվ զինվորների կրթեց ու կոփեց։ Հարութը հային պատկերացնում էր ազատ կարգավիճակում վստահ կանգնած իր հողի վրա, արարելով, գործելով, իր անվտանգությունը ապահովելով։ Հարութը չէր տեսնում մեզ պատերազմների մեջ, սակայն մեր սահմանները ամուր էր տեսնում։ Էս էր Հարութի երազանքը, որը դեռ մենք պիտի իրականացնենք, մեր սերունդները պիտի իրականացնեն։
Հարություն Բանոյանն իր կյանքով ու սխրանքով ապացուցեց, որ հայրենիքն է ամենաբարձր արժեքն ու անգինը, որ ինքը նրա նվիրյալ զավակներից է։ Մահ իմացյալի այն առաջապատ ջոկատի տղաներից մեկը, որը ոչ թե խոսքով կամ գրչով, այլ զենքը ձեռքին կրվեց և հերոսական կյանքով ու մահով անցավ անմահների շարքը։ Լաուրա Մամյան, Հարութ Սաֆարյան, Զինուժ։